Պարոն նախագահ, նախորդ հարցից թերևս բխող, բայց ավելի կոնկրետացնեմ, դուք նշել եք, որ դելիմիտացիա նշանակելու է Հայաստանը փաստացի ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և ֆիքսում է Արցախի անկլավային կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Ուզում եմ անդրադառնալ հարցին դելիմիտացիայի այլ ընտրանքն այս պահին որն է և հաջորդ հարցը թույլ չենք տալու այս արտահայտության տակ հանրային տարբեր շրջանակներում ընկալում կա առավել արմատական դիրքորոշման, արդյոք ձեր ընդվզումը երբևէ առավել արմատական ձևով կերևա և արդյոք այդ հակազդությանը ականատես կլինենք ավելի բուրըն կերպով։ Ես հասկանում եմ, որ գրագրողների մոտ միշտ ցանկություն կա մեկ հարցի մեջ մի 3-4 հարց կցկել, բայց մեր պայմանավորությունը եղել է մեկական հարց։ Նույն հարցի համատեքստում եք, դուք նշել եք, որ թույլ չենք տալու այդպիսի փաստաթղթի ստորագրում եւ այլ, ինչ ձևով թույլ չեք տալու, որ մեթոդներով։ Եվ նայ ձեր առաջի հարց, հարց 1. Դելիմիտացիան ինչ է, այլ ընտրանքը որ։ Այլ ընտրանքը դելիմիտացիա։ Հարց 2. Եվ կարող եմ նույն ձևի ասել հարց 3, առնվազն 4 հարց կար, ձեր կողմնորոշվեք, որն ավելի կարևոր ձեզ համար։ Այլ ընտրանքը որն է և ինչպես եք հասնելու այլ ընտրանքին։ Նայ, դելիմիտացիա այլ ընտրանքը, դելիմիտացիան չունենալն է։ Ինչպես։ Ոչ չունենալն է։ Ոչ չի ստորագրում։ Ինչպես եք կանխելու, բխում է երկրորդ հարցը։ Հա, այդ, նայք, երբ որ ասում են դելիմիտացիա այլ ընտրանք, ուղղակի չգնան այդ պրոցեսին, որտեղ դու չափազանց թույլ վիճակում ես, ստարտային վիճակը թույլ է, դու չունես հիմնավորելու հազար հնարավորություն ունես, դու դիվանագիտական հարաբերություններ չունես, դու երկկողմանի որևէ հարաբերություն չունես, դու առանց այդ ամենը, առանց դիվանագիտական հարաբերությունների ոչ մի տեղ դելիմիտացիան առաջ չին գնում, տեղից չեն սկսում ուղղակի։ Վերջը, որ դու մարդ շորերը հագնում, սկզբից ներքնա հագնում, հետո ինչ-որ բանը, վերջում պալտոն է հագնում, այդպես հակառակը չի լինում, էլ հիմա հակառակը ասում ենք, սկզբից պալտո հագնենք, հետո տակից ինչ-որ ձևի է, այսպես չի լինում այդպես։ Սա բանը ուղղակի այսպես ասեմ, извращенин հայերեն ճիշտ բառը ո՞րն է, էլի սա դիվանագիտական այլասերություն է, այսպես ձևակերպ։ Հիմա լավ, ձեզ բոնուս երկրորդ հարցը, ինչ էր ձեր երկրորդ մասը ձեր հարցը։ Հասկանում եմ, որ մեզանից սպասում են ավելի արմատական գործողություններ։ Նայեք, մենք ինչ ենք ֆիքսում այսօր քաղաքական դաշտում։ Մենք ֆիքսում ենք այս իշխանության վարկանիշի շեշտակի անկում, ընտրություններից հետո։ Նույնիսկ մեզ համար մի քիչ անսպասելի անկում, ինչքան ընտրությունների արդյունքներն է եղել որոշ չափով անսպասելի, որովհետև սա բացատրություն չունեցող ինչ-որ երևույթ եղավ, նաև նման կարգի անսպասելի շեշտակի անկում կա ավելի քան կրկնակի, բայց դեռ մեր գնահատականով այդ վարկանիշի անկումը չի տրանսֆորմացրել այդ զանգվածների պատրաստակամությանը ակտիվ պայքարելու համար, փողոցային պայքար։ Մենք համոզված ենք, որ այս մարդիկ իրենց հուժար կամքով իշխանությունը չեն թողնելու, ոչ չեն թողնելու, և իշխանությունից հեռացնելու համար պետք են զանգվածային ընդվզումներ, զանգվածային փողոցային պայքար, ոչ թե 5-6 կամ 10,000 մարդու, այլ զանգվածային։ Մենք այսօր դա չենք տեսնում, որ դա հասունացած է։ Եվ դա հիասթափեցնում է մեր կոմունակիցների մի հատվածին, որոնք պատրաստ են այդ պայքարին, պատրաստ են գնալ, նստել, պայքարել, ամեն ինչին պատրաստ են, բայց մենք նաև չենք կարող այդ մարդկանց չպատրաստված տանել նման փորձությունների, որ մենք պետք է պատրաստենք և պատրաստում ենք, այսպես ասենք, այդ զանգվածային ընդվզում, անելու ենք, այդ ճանապարհին ենք։ Երբ ա դա լինելու, հիշում եք, ես մի քանի ամիս առաջ
որոշակի ժամկետներ եմ նշել, ես համոզված եմ, որ այդ ժամկետների մեջ տեղավորվելու ենք։ Ինչ որ բաներ կա պիտի հասունանան։ Եվ մենք պետք է զգանք, հասկանում եք, մենք ես ինքս պատրաստ եմ ամեն ինչի։ Բայց պետք է զգաս, որ դա ոչ թե լինելու է այսպես ասենք, ну կոպիտ ասած ինքնահրկիզման ակտ։ Դա լինելու են քայլեր, որոնք մեծ հավանականությամբ պետք է բերեն հաջողության։ Հակառակ դեպքում մեզ մեղադրելու են, բա դուք առաջնորդ եք, բա դուք քիչ եք հաշվարկել, դուք ամեն ինչ պիտի հաշվի առնեինք։ Նույն մարդիկ, որոնք այսօր մեզ ասում են մի բան արեք, սենց չի լինի, պետք է պայքարել, ճիշտ են ասում։ Ես իրենց հասկանում եմ, հարգում եմ իրենց ցանկությունը եւ իրենց վճռականությունը, բայց որպես սենց իր վրա նաեւ որոշակի պատասխանատվություն վերցրած մարդ, գիտակցում եմ, որ անհաջողության պարագայում ասելու են, բա ինչի՞ չեք հաշվարկել այս ամենը։ Սա է վիճակը։ Ներքաղաքական հարցերին դեռ հասնենք, հրապարակի հարցի պատասխանի ավարտենք Արտակին քաղաքականության եւ Արցախի բլոկը, խնդրեմ։ Փաստ։ Հերթով բոլորին ձայն տալու եմ, Ժորժ։ Պարոն նախագահ, Բրյուսելյան հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը որպես ձեռքբերում հայտարարեց երկաթուղու վերագործարկման մասին, նշելով, որ